Սա շատ մի շատ հստակ մի բան է արձանակ, որ այս մարդիկ չեն ուզեցել հեղափոխություն անեն, չեն ուզեցել ժողովրդի վիճակը լավացնեն։ Իրանք դեմ չէին ՀԿ-ին եւ դեմ չէին Սերժ Սարգսյանին։ Իրանք ուզում էին, որ իրանք լինեն ուղակի Սերժ Սարգսյանի եւ ՀԿ-ի տեղը։ Իրանք չեն ուզում, որ ՀԿ-ն գնա ուղակի որ լավ լինի, այլ որ իրենք զբաղեցնեն այդ տեղը եւ վայելեն այդ բոլոր, չգիտեմ, պրոցեսները, իշխանությունը, կոռուպցիան, որը մենք տեսնում ենք շատ լավ բարգավաճում է, եւ բնականաբար այս բոլոր կոռուպցիոն ինչ կատարվում է, այս իշխանության օրոք իրենց արածը չի պարզվելու, դա պարզվելու է մյուս իշխանության օրոք։ Եվ պետք է հիշեն մեր իշխանությունները այսօրվա, որ իրենք էլ հավերժ չեն, որովհետեւ ՀԿ-ն մտածում իրենք հավերժ են, ՀՇ-ն էլ մտածում, հերթականությամբ բոլոր իշխանությունները փոխվում են։